Բարիօր, ես Աստղիկ Սարգսյանն եմ։ Մեր ձեռքը պահում ենք վիճահարույց զարգացումների զարգերակին։ Օրեր առաջ հանրությունը ցնցվեց 16-ամյա պատանու և 21-ամյա երիտասարդի ենթադրաբար ինքնասպանությունից։ Կատարվածի բարոյական, հոգեբանական, իրավական շերտերը կփորձենք հասկանալ հոգեբան Իրինա Ծատորյանի և ազգային արժեքների պաշտպանության նախաձեռնության անդամ փաստաբան Արա Զոհրաբյանի հետ։ Նախ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն, որ հրավիրել եք։ Սկսենք ձեզնից, ինչպես եք գնահատում կատարվածը հոգեբանության տեսակետից։ Նախ, եթե մենք իհարկե չունենք, դուք էլ ասացիք, փաստացի, որ դա ինքնասպանություն է, թե ինչ է, եթե վերցնենք ինքնասպանության վարկածը, ուրեմն ինքնասպանությունները խոսում են բանի մասին, որ տվյալ անձը, որը կատարում է ինքնասպանություն կամ ինքնասպանության փորձի անում, նա ունի որոշակի հոգեբանական կամ ներվային խնդիրներ, հա, որ դա կարևոր չի, նա եղել է ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչ, նա եղել է ուղղակի միջին տարիքի մարդ, այս վերջի տարիներին շատ էին շատացել ինքնասպանությունները մեծահասակների շրջանում, դրա համար մենք պետք է հասկանանք, թե ինքնասպանությունը դա ուղղակի խոսում է այն բանի մասին, որ ինչ է դա, որ անձի մղումները, մոտեցումները կյանքի նկատմամբ չեն համապատասխանում ապրած կյանքի հետ, հա, այն կյանքի հետ, որով որ նա ապրում է, դրա համար նա դա ներանձնային կոնֆլիկտի դեստրուկտիվ ելքն է, որ նա այդ ներանձնային կոնֆլիկտը նա ունի եւ նա դրա համար այդպես է լուծում իր ելքը, որը դեստրուկտիվ է եւ որը չի կարող անկալվել իբրև նորմալ արարք, որովհետեւ այո, Տիկին Ծատորյան, դուք ասացիք, որ այո, ենթադրվում է, որ տղաները պատկանել են ԼԳԲՏ համայնքին, բայց դա այդքան էական չէ, խնդիրը ներանձնային է, բայց տեսեք, Կալիֆոռնիայի համալսարանի իրավաբանական ֆակուլտետի Williams Institute-ի ուսումնասիրության համաձայն, ոչ ավանդական սեռական կողմնորոշում ունեցող անձը 88%-ով ավելի հավանական է, որ ինքնասպանության փորձ կատարի, ավելին, սրան նպաստող հանգամանքներ են ընտանիքի կողմից չընդունվելը, խտրականություն աշխատավայրում, բռնությունը, մեր հանրությունում այս բոլոր երեք գործոններն էլ առկա են։ Ստացվում է, որ մենք խտրական վերաբերմունք դրսևորելով մի բան էլ հակում ենք տվյալ անձին ինքնասպանության։ Ուրեմն, նախ, եթե տվյալ անձը որոշել է այդ օրիենտացիան, որ նա դա է ընտրում իր կյանքում, նա իրեն պետք է հարստա, նա դրան պատրաստ է, այդ բոլոր ձեր ասած երեք և այնտեղ երեք չէ, այլ շատ ավելի շատ են, բայց դա հիմնական պատճառներն են, ընտանիքի չընդունելը, հասարակության չընդունելը, աշխատանքի դժվարությամբ ընդունելը և այլն, և այլն, հա, նա պատրաստ է, թե պատրաստ չի, դրա համար նա երևի պետք է ավելի դիմի հոգեբանի, ես իմ ինչ-այլություն եմ քանի տղաներ, որոնք աղջիկերքը չէ, աղջիկերքը ավելի ուշ են դիմում հոգեբանների, տղաներ ունեմ, որոնց ես օգնում եմ եւ ադապտացվելու նման ստեղծված իրավիճակին եւ այն տղաները, որոնք այդ coming out-ն են ուզում անեն, իրանք ուզում են դուրս գան իրենց վիճակից, հա, նաեւ այտենց բաներ կա եւ նախ այդպես պետք է անձը մոտենա դրան, հա, որ նա պետք է պատրաստ լինի դրան, արդյոք նա կարող է այդ ամեն ինչին դիմանալ, եւ հետո էլ գիտեք ես ինչ եմ ուզում ասել, նախ տեսեք, օրինակի համար, էլի մենք խոսում ենք հիմա ԼԳԲՏ համայնքի մասին, բայց կան բազմաթիվ դեպքեր, երբ որ ընտանիքը չի ընդունում աղջկա կամ տղայի անդրադառնալին, դա ոչ ԼԳԲՏ է, ոչ բանը, եւ ասենք թե դեմ է լինում եւ այդ ընտանիքը չի կառուցվում, հա, ընտանիքի անդամը կամ չի ամուսնանում, կամ էլ որ ամուսնանում է, գնում է բոլորովին առանձին ապրում է, արդեն ինքը իր նպատակը դնելով հանդերձ, նա ազատվում է, իրեն ազատում է ընտանիքի կարծիքից, հասարակության կարծիքից, արդյոք ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչը պատրաստ է այդ բոլոր բաներին, հասկանում եք, դա շատ հետարքիր ճանապարհ է եւ դա մանավանդ մեր ազգի համար, որը քչականակ է եղել, եթե ասենք թե Ամերիկայում, նույն Ֆրանսիայում, Եվրոպայում եւ այլն, եւ այլն, իրենց համար ԼԳԲՏ ներկայացուցիչը այնտեղ 1%-ը կամ 2%-ը, դա մի քանի հազար մարդ է, մեր համար այդ 1-2%-ը, դա արդեն բավականի մեծ թիվ է կազմում, որ ասենք թե այդ մարդիկ իրենք հերոյ են պահում ավանդական ընտանիք ստեղծելու, որը որ մեզ համար մնում է դեռ արդի, որտեղ մենք քչականակ ենք, մեր պոպուլյացիան շատ փոքր է, հասկանում եք, դրա համար էլ մեր մոտ չի ընդունում, մեր մոտ սպეციფიკա, իհարկե շատ լավ
լավ է, որ մենք ասենք, թե նայեմ ենք ես էլ ձեր մոտ գալուս, պատրաստվեցի, գնա Վիկիպեդիան եմ նայել, տարբեր բաներ եմ նայել, հա, որ ինչից է դա, ոնց է, եւ այլն, եւ այլն, բայց նաեւ պետք է ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչը ինքը հասկանա, նա կարա դրա տակից դուրս գա, թե չէ, նա ասենք, թե այդ մղումը, հա, որ նա ուզում է այդպես լինել, դրա հետևանքները ինքը արդյոք կարողանում է այդ բոլոր հետևանքները հաշվի առնել։ Այս մասին դեռ էլի կխոսենք, բայց պարոն Զորապյան, եկեք դառնանք ձեզ իրավական տեսակետից, ինչպես եք գնահատում կատարվածը, հետո նոր կխոսենք մնացյալի մասին։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար եւ այս կարևոր թեման քննարկման նյութ դարձնելու համար։ Տեսեք, այստեղ մի կարևոր հանգամանքի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը դարձնել։ Ընդ որում դուք էլ ձեր տեքստի մեջ նշեցիք 16 տարեկան, 21 տարեկան տղաների մասին։ Ուրեմն նախ պետք է տեղեկացնեմ, որ այստեղ շատ կարևոր մանրուք կա։ Ուրեմն Սատանա մանրուքներում է։ Այո, երեխաներից մեկը, տղաներից մեկը։ Անչափահաս է։ 16 տարին չի լրացել նրան։ Երեխա գործնականում։ Այո, մինչև 18 տարեկան երեխային համարում, բայց ինչու եմ ասում, դա շատ կարևոր է, 16 տարին լրացած անչափահասը եւ 16 տարին չլրացած անչափահասը։ Ուրեմն քրեական օրենս գրքի 203 հոդվածում նույնիսկ կամավոր սեռական ակտը 18 տարին լրացած անձի եւ 16 տարին չլրացած անձի հետ միջև համարվում է հանցագործություն, մանկապղծություն։ Այսինքն, եթե մենք գործ ունենք 16 տարեկան եւ 21 տարեկանի սեռական ակտի հետ կամավոր, այստեղ հանցագործության մասին խոսք չկա։ Բայց եթե նրանցից մեկը 16, նրա 16 տարին չի լրացել, մենք այստեղ գործ ունենք մանկապղծության հետ։ Իսկ ասեմ, որ այդ երեխայի 16 տարին լրանում էր այս տարի դեկտեմբերին։ Այսինքն իրավաբանորեն մենք այստեղ գործ ունենք մանկապղծության, ենթադրել մանկապղծության արարքի հետ։ Հիմա ինչու եմ սա տանում, տեսեք, այստեղ քարոշչական հետարքիր ուղղություն գնաց եւ հիմա ես ուզում եմ այս առումը մի փակագծերը բացել։ Սկզբնական աղբյուրները դիտավորել այս թեզը գցեցին արջև եւ հատուկ շեշտեցին 16 տարեկան, 21 տարեկան։ Ու բոլոր լրատվամիջոցները արտատպեցին այս աղմուկը, որը այս թեմայի շուրջ է, այսպես եմ գոյացել, սա արհեստականորեն ուռճացված է, ինչու։ Մենք համարյա ամեն օր երևի թե եթե շաբաթ մի քանի անգամ կարդում ենք ինքնասպանության դեպքերի մասին։ Ընդ որում, եթե ինքնասպանություն գործածների ուղղակի վիճակագրությունը վերլուծենք, ես վստահ եմ, ամենաշատը թվով կլինեն պարտքերի, վարկերի պատճառով ինքնասպանություն գործած անձիկ։ Ավելին, մենք հասկանում ենք, որ ինքնասպանության անձը գնում է մեր Տիկին Ծատուրյանը հոգեբանական առումով բնականաբար ավելի լավ կնկարագրի, բայց երբ որ մարդը դեպքերից մեկ, երբ որ ինքը հուսահատության մեջ այլ ելք չի գտնում, քան միայն այդ ճանապարհը։ Հիմա այս պայմաններում տեսեք, ինչու չի քննարկման առարկա դարձել, օրինակ բանկերի, վարկային կազմակերպությունների այդ տոկոսների հարցը, որը կարող է ինքնասպանության պատճառ դառնալ։ Դա հետաքրքիր չի։ Եվ ինչու է սա հիմա այսպես ուռճացվել։ Դե բայց դուք էլ նշեցիք, որ այստեղ անչափահասի ինքնասպանության հետ գործ ունեք։ Մենք նաև անչափահասի դեպքեր ենք լսել, ասնուք, ինչպես դուք ասացիք, այո, նաև դա հետ է։ Անչափահասի դեպքեր եմ կարդացել, որտեղ անչափահասը երկտողը գրել ինքերին կախել է, բայց այս տիպի աղմուկ չեն կունեցել։ Ուրեմն ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ հոկտեմբերի 9-ին այս թվական, 2022 թվականի հոկտեմբերի 9-ին ազգային ժողովի падգամավորները քաղաքացական պայմանագիր խմբակցության մի օրենքի նախագիծ են ներկայացրել ազգային ժողով ընտանիքում բռնության կանխարգելման եւ հաշտեցման մասին օրենքի անվանումը կրճատկ ասեմ երկար է փոփոխություններ կատարելու։ Ստամբուլյան կոնվենցիայի մասին է խոսք։ Ստամբուլյան կոնվենցիա, այդ օրենքը Ստամբուլյան կոնվենցիայի մանրակերպն է։ Փոքրիկ, այսպես ասած, այդ մինի Ստամբուլյան կոնվենցիան է, որը 2017 թվականին ընդունվեց նախորդ իշխանության ժամանակ։ Այն ժամանակ էլ ես իմ գաղափարակից ընկերներ դրա դեմ պայքարեցինք։ Որոշ բաներ այդ օրենքից կարողացանք դուրս հանել։ Այդ թվում նաեւ զուգընկեր հասկացությունը, բացատրելով, որ ընտանիք հասկացության մեջ չի կարող լինել զուգընկեր, այսինքն չի կարող երկու տղամարդի միությունը դուք հավասարեցնեք ընտանիք կարգավիճակի։ Ուզում եք ԼԳԲՏ անձանց իրավունքները պաշտպանեք, ուղիղ գրեք օրենք ԼԳԲՏ անձանց իրավունքների պաշտպան մասին ընդունեք, մի բայց դարձեք ընտանիքի մեջ։ Դուք ասում եք իշխանությունը, ահա, այսպիսի նախագիծ էր ներկայացրել խորհրդարան, իսկ ձեր նշած համայնքը ընդհակառակը բողոքում է, ասում է իշխանությունները անատամ են, անսկզբունք են, չեն պաշտպանում մեր իրավունքները։ Դե տվեք հիմա գալիս եմ դա, տեսեք, հոկտեմբերի 9-ին այս նախագիծը ներկայացնում են, հոկտեմբերի 19-ին այս նախագիծը դրվում է շրջանառության մեծ ազգային ժողովում, ես ին Facebook-յան էջում հղումներ տվել եմ ու կարող են մտնել կարդալ հիմնավորումներով, ամսաթվերով երևում է։ Եվ հոկտեմբերի 20-ին այս դժբախտ դեպքն է տեղի ունենում, եւ մամուլը, քարոշչական մեքենան, այս ողբերգությունը փորձում է դարձնել այդ օրինագծի ընդունման գործիք։ Ավելին ասեմ, 2019 թվականին, որ Ստամբուլյան կոնվենցիան ցանկանում են վավերացնել, լսում եք Միկին կար Լյուսի ազգանունը չեմ հիշում,
Et kine, ինչ-որ, այսպես զարհուրելի պատմություններ էր պատմում կանանց բռնությունների մասին. Այսինքն միշտ դաուղեցվում է այդպիսի երևույթների, այսպես ասեմ, զուգորդման, որպիսի դա կարողանան մեր հետամնացներից կարողանան ավելի բան կոտրեն. Գուցե իսկապես հետամնաց են։ Հիմա դրան անդրադառնամ։ Այ մի Լուսահոգի Տեր Կյուրեղը, որը Ջրվեժի եկեղեցու Սուրբ Կաթողիկ եկեղեցու քահանան էր, Գորտալյանը, ասում էր հետարքի բան ասում, ասում էր, եթե պետք է անդունդը ընկնենք, ավելավ է հետամնաց լինել, հետ մնալ, անդունդը ընկնելուց։ Տեսեք, որոշ կետերով ձեզ հետ համաձայն եմ, բայց տեսեք ինչ խնդիր ունենք։ Մեր հասարակությունը պայքարում է նույնասեռականների դեմ, խտրություն չդնելով միջոցների մեջ։ Ընդ որում ես ձեզ հարցը տալիս եմ, թե որպես իրավապաշտպանի ըստ էության, և թե որպես արժեքների պաշտպանի, հա, ինչ են անում, ատելության խոսքից մինչև բռնություն մենք տեսնում ենք նույնասեռականների դեմ։ Մի այսպիսի հակընդդեմ հարց, ձեզ չէ, ռետորական ընդունեք, կարող չպատասխանեք։ Տեսեք, մեր հանրությունը իրականում զարհուրում է և ռեակցիա է տալիս այն ժամանակ, երբ որ գործ է ունենում նույնասեռականության քարոզի հետ։ Այսինքն, երբ որ փողոցում նույնասեռական անձանց են տեսնում, այդպիսի ռեակցիա չկա։ Երբ որ տեսնում են քարոզ, իսկ ինչու է քարոզի ժամանակ ռեակցիա տալիս։ Այն մարդով իրեն տոլերանտ է համարում, ասում է ես տոլերանտ եմ, այսպես կողքից միշտ գնահատական է տալիս, թող առաջի հարցը իրեն տա, և դա իր ռետորական հարցը, արդյոք ցանկանաք, որ ձեր երեխան լինի նույնասեռական։ Ոչ թե լինի դուք այդ փաստը։ Չէ, հաստատել է ռոպագանդան, մի բան է, իրավունքների պաշտպանությունը այլ բան։ Եթե դուք չեք ցանկանում, որ ձեր երեխան լինի նույնասեռական, ուրեմն նշանակում է դա լավ երևույթ չի։ Իսկ ինչու լավ երևույթ չի, հիմա փորձենք ձեր ասածին եմ գալիս։ Տեսեք, հետամնացությանը։ Սահմանադրության մեր 16-րդ հոդվածն էլ ընտանիքի ինչ է համարում, ասում է դա հասարակության բնական և հիմնական բջիջն է, օգտագործում է բնական բառը։ Ինչու է բնական? Որտեվ նա հանրության, բնակչության, վերարտադրության հիմքն է։ Այ հիմա հենց դրա մասին։ Երկու տղամարդ չեն կարող երեխան ունենալ, չէ՞։ Տիկին Ծատորյան, նախքան առաջ անցնելը մեր քննարկման մեջ, պետք է հասկանալ, թե ինչի հետ գործ ունենք։ Ինչ է նույնասեռականությունը։ Դա ազգային արժեքների խեղում է, ինչպես ընկալում է մեր հասարակության միստ վարզանքված, թե անձի սեռական նախընտրություն է, այսինքն այստեղ դեր է խաղում նրա կամքը, նրա ընտրությունը, թե կենսաբանական և միջավայրի գործոնների ազդեցության արդյունք է, ինչ է նույնասեռականությունը։ Ամեն ինչից ձեր ասացի մի քիչ մի քիչ ինֆորմացիան շատացավ, ասենք թե դեռ իմ սերնդի կամ բանախոսի, հա, իմ գործընկերոջ սերնդի ժամանակ մենք այդքան ինֆորմացիա չունեին, սեռական պահանջները շատացան, մտնում են ինտերնետ, ինչ ասես նայում են, հետո տղաները փորձում են, տեսեք ինչից ինչ է դառնում, ինչ որ մի հատ անմեղ տղայական խաղից, այո, անմեղ տղայական խաղից, ասենք թե դա կամած կամած դուրս է գալիս, եւ այդ բոլոր բաները բերում են նրան, որ ասենք թե ընտանիքում ամենակարևորը ըստիս, ինչքան որ ես եմ հասկանում այդ խնդիրը, դա գալիս է նրանից, դուք դա չասեցիք, դա գալիս է նրանից, որ անձը պաշտպանված չի լինում, ոչ տղան, ոչ աղջիկը, ինքը փնտրում է իրանից մեծ ընկեր, այն դերակատարումը, որը պիտի անի ծնողը, մեծ եղբայրը, հա, մայրը, հայրը, եւ ըստեղ արդեն ոչ թե ես խոսում եմ նրա մասին, որ լավ չեն դասերակում եւ այլն, այսօրվա դրությամբ մենք արդեն այդտեղ մենք մտնում ենք արդեն մոնո ընտանիքներին, այն իմաստով, որ տղամարդիկ արտագնային, տղամարդու օրինակը չկա, հա, տեսեք, ընտանեկան բռնության մասին մենք խոսեցինք, եւ նաեւ դա ասենք թե այդ էլ իր նշանակությունն ունի, եթե տղամարդը կա, ապա ընտանիքում ամեն ինչը լավ չէ, այսինքն դա մեր հասարակության համար, ես չգիտեմ իհարկե նահանգներում ինչպես է, բայց մեր հասարակության համար այդ բոլոր խնդիրները կան, եւ 16, 17, 18 տարեկան տղան ինքը փնտրում է պաշտպանություն եւ դիմում է իրենից, ավելի անկերություն են սկսում անել իրենից մեծ տղայի հետ, իսկ ինչ է վերաբերում կիսատ մնաց ծնողներին, ծնողը շատ հաճախ ուղղակի չի հասցնում իր երեխայով զբաղվել, որտեղ նա առավոտվանից երեկո աշխատում է, հասկանում եք, դրա համար նաեւ այդ հարցը մենք ունենք, այն հարցին, թե ով է կատարվածի պատասխանատուն։ Խնդրեմ, ձեր նշած հետազոտության արդյունքները, որը ծանրակշիռ կազմակերպությունների կողմից են հրատարակվել, եւ վստահ եմ, որ հետազոտության օբյեկտը եղել են այն միջավայրը, որտեղ ավելի հանդուրժողական են, ավելի հանդուրժողական են, քան օրինակ Հայաստանում։ Բայց տեսեք, դուք 80-ից ավել տոկոս տվեցիք այդ ինքնասպանության հակում ունեցող անձանց, ասենք, թիվը, չէ՞։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ անհանդուրժողականությունը չի դրա պատճառը։
Հիմա, տեսեք, անհանդուրժողականությունը նպաստող գործոններից մեկն է։ Հիմա, բայց տեսեք, դուք նույն ԱՄՆ-ում բնականաբար հանդուրժողականության ավելի բարձր, այսպես ասեմ, աստիճան է, քան Հայաստանում։ Հիմա տեսեք, սահմանադրությունը նաև մի քանի ինստիտուտի մասին է խոսում, մեկը նաև մանկության ինստիտուտ։ Ինչ է մանկությունը, ընդ որում, Լանզարոտեի կոնվենցիա հետ կապված էլ մենք փորձեցինք, այսպես ասեմ, պայքարել, բայց այդ կոնվենցիան COVID-ի պայմաններում արագ ընդունեցին։ Լանզարոտեի կոնվենցիա ավել ասում է, որպեսզի երեխաներին պաշտպանենք, ես պատճառներին եմ գնում, որպեսզի երեխային պաշտպանենք սեռական հնարավոր բռնությունից, պետք է երեխային սեռական կրթություն տանք, ասենք երեխային բացատրենք ինչ է սեռական կյանքը, որ նա դա հասկանա, պաշտպանվի։ Բայց խնդրին ինչու՞ է կանոն։ Մի լավ հոգեբան այսպեսի մի միտք է ասել, որը ես ամբողջությամբ կիսում եմ, ասել է, որ անմեղությունը դա սեռական կուրության մեջ է։ Այսինքն, որքան երեխան ուշ է իմանում սեռական կյանքի մասին, այնքան երեխայի մանկությունը երկարում է։ Որքան երեխան։ Պարզորաբան պատասխանատուն ով է կատարվածի։ Պատասխանատուն պետք է նայենք, ես օրինակ կարծում եմ, որ այստեղ թիվ 1 պատասխանատուն դա պետությունն է։ Նախ սենք դրանից։ Ինչու՞։ Որտեղ պետությունն է պատասխանատու երեխաների կրթության մակարդակի եւ կրթական ծրագրերի։ Այսինքն սեռական կրթություն պիտի տրվի, թե ընդհակառակը։ Ոչ թե սեռական կրթություն, այլ հակառակը, հենց ազգային արժեքների վրա հիմնված կրթություն։ Մենք լավ գիտենք, որ միայն գիտելիքը դա տրվում է, հենց սեռական կրթություն չկա։ Ոչ, սեռական կրթությունը, դա տեսեք, երեխաների մոտ մենք բոլորս լավ, եկեք եթե ուրիշ օրինակ չէ, մենք բոլորս երեխա ենք եղել, նոր ենք մեծացել, չէ՞։ Եվ մի բան, որ բոլորիս մոտ կարող ենք ասել, դա եղել է հետաքրքրասիրությունը։ Իսկ հետաքրքրասիրություն այսօրվա տեղեկատվական այս մաչելի դաշտում կարող է անառողջ ցանկություններ առաջացնել մարդկանց մոտ։ Մենք չափազանց մարդիկ ենք, ինչ որ իրենք գնում, երբեմն գնելուց հետո փոշմանում ենք այդ իրը գնելու համար։ Հիմա պատկերացեք, երեխան 14-15 տարեկան փորձել է տղամարդու հետ սեռական ակտ, հետո ասել է, չէ, դա իմը չի, փոշմանել է, բայց այդ տղայի մոտ արդեն հոգեբանական լուրջ շեղում է առաջամ, եւ այդ տղան արդեն անառողջ չմեծանա։ Հիմա պետությունը ինչպես պիտի միջամտի, թեկուզ հենց դեռահասի սեռական կյանքին։ Նախ հիմա եկեք մի պահ փորձենք վերլուծել այդ ընտանիքի ընտանիքի ծնողների վիճակը։ Հիմա տեսեք, անչափահասի մասն եմ խոսում, 15 տարեկան տղայի մասին։ Հիմա պատկերացեք, եթե ընտանիքը չթույլատրել այդ տղային շփվել այդ չափահասի հետ, այսօրվա կարծեմ այդպես էլ եղել է։ Հիմա տեսեք, այսօրվա այս օրենսդրական դաշտում իրենք համարվենք դեմոնիզացնային իրանց, համարեն, որ իրանք վատ ծնողներ են, հոգեբանական ճնշում են գործադրում երեխայի նկատմամբ, ավելին երեխային կմեկուսացնեին։ Եվ երեխային ազատություն կտային այդ դաշտում։ Ավելի վատ վիճակի մեջ կհայտնվեր երեխան։ Այսինքն երեխան հենց այսօր պետության կողմից պաշտպանված չի։ Ոչ թե գնում երեխային ասում են հարգել ես մի վարկյան, մի հատ մոռացի, ոչ թե երեխային ընտանեկան միջավայրից են կընտրում, որովհետև ընտանիքը միևնույն է ուզում այդ երեխան գնա բնական ճանապարով։ Դա նորմալ ձգտում է, հասկանում եք, ի վերջո անտիկ դարաշրջանից եկեց կարևոր ճշմարտության գաղափարը, դա չափանիշն է ամեն ինչի։ Ճշմարտության կներություն ավարտեմ, ճշմարտության գաղափարը հետևյալն է՝ գիտելիքների համապատասխանությունը առարկայի բնույթին։ Այսինքն տեսնում ենք բաժակ, ուրեմն սա բաժակ է։ Եթե մենք ճշմարտությունից պետք է շեղվենք, եթե մենք պետք է տղամարդուն տեսնենք, ինքը իրեն կին է զգում, իրան ընդունենք կին, դա մենք շեղվում ենք ճշմարտությունից։ Դա չի կարող լինել։ Այ դա է շեղումը։ Ստեղողակի տարբեր ճշմարտությունների խնդիր կա։ Մենք ունենք մեր իրականությունը, իսկ իրենք ունեն իրանց իրականությունը, եւ ստեղ բախումն է մեր եւ իրանց իրականության մեջ։ Օբյեկտիվ ճշմարտության մա ճշմարտությունը մեկն է։ ԼԳԲՏ համայնքը չընդունելը դա հոմոֆոբիա է, հա։ Եվ շատ հաճախ դուք հարցի երբ որ տվեցիք, ես դա ուզում եմ նաև մի քիչ լրացնել, կա ինտերնալիզիրվնի հոմոֆոբ, այսինքն այն մարդը, որը չի ընդունում, որ նա դարձել է ԼԳԲՏ, նա դրա պատճառով էլ ինքնասպանություն գործում, նա եւ դարձել է եւ չի ընդունում եւ ուզում է կյանքին վերջ տալ, այդ դա արդեն գալիս է շատ լուրջ հոգեբանական խնդիր, հա, որ անձին կարելի է օգնել եւ դա պետք է անի։ Այսինքն հոգեբանությունը այս պարագայում կարող է օգնել, ես ձեզ ճիշտ եմ հասկանում։ Իհարկե, եթե ուղղակի գիտեք, էլի մենք գտնվում ենք միջև հիմա, մեր մոտ շատ հաճախ հնչում է, որ ես դժ չեմ գնամ հոգեբանի մոտ, մինչդեռ ես հոգեկան խնդիրներ ունեցող անձանց հետ իրավունք չունեմ աշխատելու, որտեղ դա բժշկի հարց է։ Մենք դեռ միջև հիմա դրանում ենք։ Ուրեմն, եթե մարդը գնում է հակառակը իր բնությանը, իր ծնված պահին, ուրեմն նա ունի շատ խոշոր ներանձնային խնդիր, որը պետք է լուծվի նաև հոգեբանի օգնությամբ։ Շատ լավ, ունեմ հարց երկուսից էլ, ինչպես կարելի է կանխել այս ողբերգությունը կամ ինչպես կարելի է կանխել դրա կրկնությունը։ Ուրեմն 91 թվականից 2019 թվականը, 98 թվականի տվյալները ունեմ, ուրեմն տեղի ունեցել 445835 հղիության ընդհատման վիժումների կամ նաև դեպքեր։ Այսինքն պատկերացրեք,
Եսի սա դեռ միայն պաշտոնական թվերն են։ Իմ անձնական կարծիքով առողջ ընտանիքի ընտանեկան միջավայրում չի կարող շեղումներ լինել։ Եթե լինել, դա կլինի շատ այսպես հազվադեպ դեպքերում։ Դրա համար կարևոր է ունենալ առողջ ընտանիք։ Իսկ այսօր վիճակագրական թվերը ցույց են տալիս, որ Հայաստանում ամուսնությունների համաձայն 25% ամուսնալուծվում են։ Դա սարսափելի թիվ է։ Սրանը եթե գումարենք երեխան, այսինքն մեր բնակության ժողովրդագրության հետ կապված, նայեք ինչ լուրջ թիվ ունենք, այսինքն 445,000, լավ, 200,000-ը պատկերացրեք իրենցից լինեն եւ սերունդ տային։ Մենք լրիվ ուրիշ միջավայրում կապրենք։ Առողջ ընտանիք, իսկ առողջ ընտանիքի համար պետությունը պետք է իր քաղաքականության, իր առաջնահերթությունը դարձնի սա։ Սա նշանակում է կրթություն հիմնված ազգային արժեքների վրա։ Ինչու եմ ասում սա, տեսեք, միայն գիտելիքը, միայն կրթությունը բավարար չի, որպեսզի առողջ հասարակություն ունենա, որովհետև նույն Հիտլերի ժամանակահատվածում, իր գործնական ժամանակ եղել են բժիշկներ, որոնք մահապորձեր են արել մարդկանց վրա, գազի այդ մարդասպանչու բաներ, խցիկներ են սարքել, այսինքն գիտելիքը պետք է բարինոք, դեպի բարին օգտագործես։ Այս սա պետք է տրվի մեր հանրությանը։ Իսկ այստեղ գնալ ուղղակի զուտ առաջադիմություն անվան տակ, գնալ մարդու ցանկությունը հավասարեցնել իրավունքին եւ ասել, չէ, ինչ այսպես օգտակար է, մենք պետք է վերցնենք ճակերտներով առանց ազգայինի բռնության չի ենթարկվելու, ատելության չի ենթարկվելու իրավունք։ Այո, ավելին ասեմ, այսօրվա մեր օրենսդրությունը պաշտպանում է նրանց, ավելին ասեմ, եթե երկու աղջիկ, օրինակ ուսանող աղջիկ եկել են Երևանում բնակվում են, նույն կենցաղում մի տատուն են վարձել, մեկը մեկի նկատմամբ բռնություն կիրառի, իրենք օրինակ ընտանեկան բռնության օրենքից Ստամբուլյան կոմիտեից չեն կարող օգտվել։ Պարտադիր պայմանը պետք է լինի սեռական կապներից մեջ։ Այստեղ էլ է խտրականություն օրենքը դնում։ Բռնությունից ավելին ասեմ, դպրոցում կա բռնություն երեխաների մեջ, բանակում կա։ Մենք տեստում ենք բոլոր, նույնիսկ ազգային ժողովում կա, աշկերտներից առաջ իրար ծեցում են։ Այսինքն խնդիրը շատ ավելի համալիր է պետք դիտարկել։ Այո, այսինքն եթե խոսում ենք, պետք չի առանձնացնել ինչ-որ մի խմբի, ասել այս խմբի համար առանձնահատուկ կարգավորում եմ տալիս, հենց դրանով էս խտրական մոտենում։ Ինչպես կանխել նման ողբերգությունները, ինչպես խուսափել դրանցից, Տիկին Ծատուրյան։ Մեր հասարակությունը համենայն դեպս վերջին սկսվեց COVID-ը եւ պատերազմը, մեր հասարակությունը ունեցավ առանց այդ էլ մենք առանձնապես առողջ չենք, մենք ունենք գենոցիդ, մենք ունենք մեր դաժանպատմությունը, մենք ունենք 7-8 տարի առանց պետականության ապրելը, որը այդ բոլոր բաները պաշտպանության բաներն են։ Ես դա ոչ թե հիմա իբրև պատմաբան եմ խոսում, այլ լավ հզոր պետություն ունենալը դա է պաշտպանություն, իսկ մենք քիչ առաջ ասացինք, որ նաև ԼԳԲՏ համայնքը զարգանում է, որովհետև նա պաշտպանված իրեն չի զգում։ Եվ մեր հասարակությունը հիմա ունի տարբեր վախեր, մեր հասարակությունը հիմա ունի մազապուրս թողնել գնալ, հա մի տեսակ ոնց որ, գիտեք ես ինչ եմ նկատում, որ մենք ստեղ ոնց որ ժամանակավոր շատերը սկսեն ապրել, որ մի հնարավորություն ունենա եւ թողնի գնա, իսկ այդ պարագայում ապրողների արժեքները սկսում են թուլանալ։ Դե տեսեք, հիմա հարց ենք տալիս, ոնց ես ասում յոլա, դա լավ պատասխան չի, այ նաև դրա պատճառով էլ մարդիկ ավելի թուլանում են, ավելի եւ այն պրինցիպիալնի լինելը, այն գիտեք ինչ որ այ արժեքային բաներին հետևելը, մի տեսակ ոնց որ թուլանում է։ Ես ավելի ընդհանուրի մեջ եմ ուզում այս խնդիրը նայել, մեր չնայած դուք կարող եք ասել, հա մենք ունենք օրինակ համար մի հատ Գուրգենչիկ կար քաղաքում, որը մատնացույց էր, դա 60-ական 70-ական թվականի մի պերսոնաժը, որը նույնպես ԼԳԲՏ-ի համայնքի ներկայացուցիչ էր, բայց իրեն ոչ ու գիտեք ինքը բարի մարդ էր եւ իրեն ոչ ծեծում էր, ոչ ջարդում էր, ոչ ինչ բան չէին անում, ուղղակի ինքը իր համար էր, մնացածը իր համար, որովհետեւ կար մի տեսակ ոնց որ մենք այս վերջի տարիներին սիրուց էլ զրկվեցինք իրար նկատմամբ, մենք ոնց որ իրար այդքան էլ չենք սիրում, նաեւ ես դրա կարողա անմիջական կապը չերևա, բայց ինքը հաստատ ես շատ եմ մտածում, ինքը անպայման ինքը կապ ունի իրար հետ, հասկանում եք։ Օրինակ եմ մի բան եմ ասեմ, տեսեք մենք այսքան բաների մասին խոսեցինք, հա, բայց ոչ ոք հարց չտվեց, ինչի կցվեց Անուշը։ Հետաքրքիր է։ Միջայլոց միմյանց հարցեր տալու փուլն է, այնպես որ։ Այո, հա, չէ, դե ես ռետորական եմ հարցը հասկանում եմ, բայց նաև մենք պետք է հասկանանք, որ ինքնասպանությունները իրանք միշտ եղել են,
կան եւ դեռ կլինեն եւ բոլորովին պարտադիր չի ինքնասպանությանը գնալ ԼԳԲՏ համայնք ուղակի եթե եւ ես շատ շնորհակալ եմ որ մենք ունեցանք այս հնարավորությունը առհասարակ ես անկալում եմ իբրև ինքնասպանության մասին խոսակցություն ոչ թե այն ինչ որ մաս մեդիաները ուզում են մեզ փաթաթել որ հենց ԼԳԲՏ համայնքի ներկայացիչը այլ որովհետեւ երկու երիտասարդ տղա գնացին որոնք բանակ չեն գնացել բայց գնացել են ինքնասպանության հարց մեկ պարոն Զորաբյան մեր հյուրին համեցեք նայունից համառոտ պատասխանը եւս այ Տիկին Ծատուրյան որպես հոգեբան եմ ձեզ դիմում եթե գա մի քաղաքացի ձեզ մոտ եւ ասի ես ինձ համարում եմ Ստալինը ես ինձ զգում եմ ինչպես Ստալինը ես ինձ ամբողջովին Ստալինի եւ կերպարի մեջ եմ զգում Ինչ կախտորոշեք եւ ինչ խորտ կտաք իրեն։ Ես չեմ ախտորոշում, դա արդեն ախտորոշումը կա մանիե վիլիչը։ Այդ զարանցանքա բանի վիլիչը մեծա մեծարման հա մանիա է դա։ Գերազանցության եթե չեմ սխալվում։ Մյուս հարցս։ Եթե ձեզ մոտ գա մի տղամարդ ու ասի ես ինձ կին եմ զգում։ Ինձ ամբողջ օրը որպես կին, ինձ առօրյայում եմ կին զգում, ուզում կանացի ակնվեմ, ինձ կին եմ զգում։ Իրան ինչ կախտորոշեք եւ ինչ կաս։ Դա արդեն ինքը ԼԳԲՏ համայնքին է։ Դա իրավունքները կպաշտպանենք։ Դե չգիտեմ ով է պաշտպանելու, բայց իրավունքները բարձր պետք է պաշտպանել անկախ որևէ համայնքի կամ փոքրամասնության կամ մեծամասնության պատկանելուց։ Ես այցելելու, ես իրավունք չունեմ հիվանդ բառը, որտեղ ես բժիշկ չեմ, բայց դա խնդիրներ ունի։ Բայց նախորդ ախտորոշման հետ կապ չունի, հա, սա էլի մեծամտության կամ գերազանցության։ Չէ, դա այդ տարբեր բաներ են։ Մենք չենք կարող ասել։ Ի դեպ ես ձեզ ասեմ 70-ական թվականներին ԼԳԲՏ համայնքի ներկայացուցիչները այո, իրենք ոմանք համարվում են, որոնք ունեն նաև ավտորոշումներ, բայց հետո դա համվեց արդեն։ Այնքան տարածվեց, այնքան շատացավ, դա այն ժամանակ անկալվում էր իբրև հիվանդություն։ Հիմա դա արդեն իբրև հիվանդություն։ Իսկ եթե Ստալինները ավելանան, դա էլ կարող է դուրս գալ այդ ավտորոշումը։ Այո, երևի, երևի, դա շատ հետաքրքիր դա process է, որը որ մենք միայն կարող ենք տեսականորեն դրան նայել, որովհետև պրակտիկ մենք չունենք որևէ բան։ Տիկին Ծատուրյան, ձեր հարցը պարոն Զորաբյանին եւ ավարտենք մեր եթե ժամանակը սպառվում։ Պարոն Զորաբյան, գիտեք ինչ հարց եմ ուզում ձեզ տալ։ Իհարկե այ իրավական կողմը, հա, տեսեք, մենք չենք կարող, չէ, փաստորեն այ ծնողները, եթե ասենք, թե մենք հիմա նոր խոսեցինք, ով է մեղավոր, հա, ով է մեղավոր այդ ամեն ինչում, այդ մարդիկ քրեական պատասխանատվության կարող են հրավիրվել։ Եթե ասենք, թե որոշվի, որ ասենք, թե ընտանիքն է, միջավայրն է, ինչ-որ մեկը, հա, ընկերներից դրդում են, ձեռք էին առնում եւ դավիդենի դա самоубийство, հա, մենք կարող ենք դրանց հրավիրել, կա օրենքի մեջ այդ բանը։ Քանի որ կա նաեւ, այսպես ասեմ, գործ ունենք անչափահասի հետ, 15 տարեկան երեխայի հետ, այո, ծնողները կարող են այստեղ իրավական որոշակի խնդիր ունենալ, այն իմաստով, որ երեխայի նկատմամբ պատճառ հասկողությունը չեն իրականացրել, երեխան օրինակ ընկել է այդ չափասի հետ, այդ վատ ինտերակցիան մեջ։ Հիմա տեսեք, չի բացառում, օրինակ, որ այդ երկուսով եղել են ինչ-որ ձեր ասած այդ կապույտ կետ այդ խաղի մեջ, օրինակ, ինչ-որ նոր խաղ ա եղել, որ իրենց թվում է, որ պետք է ինքնասպանեն, որ հայտնում են ավելի լավ տեղ, կամ կարող է օրինակ ինչ-որ կրոնական ինչ-որ ուղղության մեջ են եղել։ Այսինքն դա նախաքննության մարմինը պետք է պարզի։ Եվ մեր քրիստոնյական դավանանքի համաձայնել ինքնասպան մարդը ուղիղ գնում է դժոխք ինչու, որովհետև նա մահանալուց հետո հնարավորություն չի ունենում ապաշխարելու։ Այսինքն ինքնասպանները բոլոր ապագա նման փորձանում են, թող դա հիշեն։ Կրոնական որևէ փորձ չի կարող արդարացնել։ Դեսա կարծում եմ արդեն հոգևորականների քննարկման տիրույթում է, բայց խնդրում եմ եւ երկրորդ հարցը, հա, եթե եւ երկրորդ հարցը, գիտեք ինչ է ուզում հարցնեի, արդյոք մենք նման դեպքերից ունեցել ենք դատավարական process-ներ, տեսեք, մեր մոտ ինչ է որ տեղի առնում, հետո մենք ասում ենք, դե լավ, դե ոչինչ, դե անցավ գնաց, հիմա նույնը մենք հիմա խոսում ենք, մի շաբաթ 10 օրից հետո դրա մասին էլ ոչ ոք չի խոսելու։ Արդյոք մենք ունենք դեպքեր, երբ որ իսկապես դատավարություն է լինում, ինչ երբ որ պատասխանատվության են հրավիրվում եւ այլն եւ այլն, եւ արդյոք mass media-ները դա հրապարակում են թե չէ։ Ոնց որ թե ինչքանով որ ես եմ տեվում ոնց որ թե չկա, այսինքն ամենաթողությունը դառնում է միսակ, ոնց որ ես հարց տալիս եմ, իսկ հաստատում։ Ամենաթողությունը դառնում է ամենա։ Քրեական գործեր բնականաբար այդ կան եւ ինչ-ի վերջ հասցվում են, ինքնասպանության հասցնելը դա հանցակազմ է, ընդ որում նոր քրեական օրենսգրքով դա բավականին ավելի պարզեցվել է, առաջ պետք է սիստեմատիկաբար լիներ ճնշումներ, որ համարվեն ինքնասպանության հասցել, հիմա ավելի պարզեցվել է, նույնիսկ մեկ գործողությունը, որ անձին կարող էր անզգուշությամբ տանել ինքնասպանության, դա նույնպես հանցագործում է համարվում։
Իմ հյուրերը հոգեբան Իրինա Ծատուրյանը եւ ազգային արժեքների պաշտպանության նախաձեռնության անդամ փաստաբան Արա Զորաբյանն էին։ Կհանդիպենք հուսամ լավ լուրերով։